Barak Jesus Cristo. Por minha linha, com a natureza sobre a nossa vida, com a natureza da gente. A sua jornada, o afeto é um pagamento de nossa Երբ որ շփվում ես Աստծո հետ կյանքում, երբ որ հնազանդ ես նրա խոսքին, նրա մեջ ախաղաղությունն ու ուրախությունը սիրում, թող փառավորվի տերը, թող մեծարվի տերը, որովհետև միայն նա է արժանի, թեման, որ ուզում եմ խոսել, դժվարությունների, փորձությունների մասին եմ նորից սիրելու. Ինչպես Պողոս Ավագյանն է ասում, հավատացյալը դժվարություն պիտի ունենա. Այո, փորձությունները, դժվարությունները, տառապանքը թեկուզ, դրանք պատահական չեն, նպատակի համար են. Խրատ և փորձության նպատակը Աստծու, մեզ իրեն մոտեցնելն է, խոնարհեցնելն է մարդուն. Եվ իր որդիի կերպարունակից անելը։ Եվ տարբեր միջոցներով Աստված մոտենում ես, տարբեր ձևերով ախրատում ես, սիրելիներ, և այդ մի քանի ձևերի մասին եմ ուզում խոսել, որ եթե ձեզ պատահի չհուսահատվեք, ինչպես Սաղմոս 2:31 Սաղմոսի մեջ ասում է, իմ շփոթությանս միջին ասեցի թե տիրոջ աշխիրից ընկա, այո շփոթվում է հավատացյալը երբեմն, երբ որ փորձություն է գալիս, երբ որ դժվարություն է գալիս, այո ասում է իմ շփոթությանս մեջ ասի տիրոջ աշխիրից ընկա, բայց ասում է երբ ահաղակեցի, նա լսեց իմ աղաչանք, սիրելներ այո դժվարություններ կրնի, ուրախությունների, հաջողությունների մեջ միշտ հեշտ անցնելը, և դրանից մի 30 Սաղմոսի մեջ ասում է, ես ավելի լավ բացեմ կարդամ այդ տեղը, 30 Սաղմոս, 22 համարը ասպես ասում, իմ շփոթությանս մեջ ասի, թե ես քո աչքերդ ընկա, սակայն դու իմ աղոթքից ձայնը լսեցի և քեզի հավատացի, բայց մի ուրիշ տեղ ասում է 30 Սաղմոսի մեջ, ես իմ հաջողությանս մեջ ասի, թե հավիտի աղոթքը չստացանի, այո հաջողության մեջ խոստում տալը հեշտ է, ուրախանալը հեշտ ավելու սիրելներ, դես ասում է Սաղմոս 2-ում պիտի չսասանիմ, մյուս Սաղմոսի մեջ ասում է իմ շփոթությանս մեջ, այո երբ եմ են փորձություններ են լինում, որ մենք շփոթվում ենք, ու թե ինչի համար եղավ, ինչպես եղավ, ախր կողքից ես չարը մեղադրումը, եթե դու Աստծո հետ ես, եթե Աստծո որդի ես, ինչի ես դես բաներ պատահում, բայց հավատացյալը, Աստծո խոսքին հնազանդ մարդը, Աստծո գիտություն ունեցող մարդը, լավ հասկանում է, թե ինչի ասիրին է, դրա համար ենք մենք հավաքվում, Աստծո խոսքը սերտում, իրար հորդորում, Աստծո խոսքի վրա հաստատվում սիրելին է, որպեսզի հասկանալ տիրոջ խոսքերը, այո խրատ և փորձություն, սրանք ունեն տարբեր ձևերով Աստված խոսում, Աստված մի անգամից մարդուն չի փորձում սիրելները, այն առաջի բանը մարդուն վրանում է, եվ որ առաջի բանը Աստված իր խոսքի միջոցով հորդորում է մեզ սիրելները, հորդորական
խոսք առաջի բանը, որ հավատացյալի կյանքում Աստծո խոսքը, երբ որ ասում է այդ խրատը եւ փորձությունը, տեսեք կարդամ երկրորդ օրինաց 30:19 համարը, այսպես է գրված. Այսօր երկինքն ու երկիրը վկա կբռնեն ձեզ, որ կյանքն ու մահը, որդությունը եւ անեսքը ձեր առջև դրի, ահա Տիրոջ խոսքը դրված է մեր առջև, որդություն եւ անեսք, կյանք եւ մահ, ամենամեծ պարգևը Աստված որ տվել է մարդուն, մարդու ընտրության հնարավորությունը, ազատ կյանքը, եւ Աստված հորդորում է, որ ուրեմն տեսեք ինչ ասում մյուս խոսքը, ուրեմն կյանքը ընտրեք, որպեսզի ապրիք դու եւ քո սերունդը, Աստված հորդորում է, կյանքը ընտրեք, որպեսզի ապրես, սա հորդորական խոսքը, սիրելի, Եբրայցին 12 գլխի 5-րդ համարը այսպես է գրված. Պողոս առաքյալը հիշեցնում է, մոռացաք այն հորդորը, որ ձեզի հետ կխոսի, որպես թե որդիներու հետ, Աստված որպես թե որդիներու հետ հորդորում է մեզ, հորդորական խոսք ձեզի հետ կխոսի, որդիատին Տիրոջ խրատը մի անարգի, ու անկե հանգիմանվելով մի թուլավա, հորդորում Աստված, որ եթե ձեր կյանքում խրատ լինի, անարգանք, հանգիմանություն, սիրել դա օտար բան միս է պետացնում, որովհետև այդ փորձությունների, դժվարությունների մեջ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է անցավ, տարվելով Սուրբ Հոգի կողմից, տարվելով Աղապատը, տարբեր փորձություններ նրան տրվեցին, Աստված երբեք չի փորձում, բայց Հիսուս որպես մարդ գնաց, եւ այդ փորձությունների մեջ նա պատվով դուրս եկավ, եւ առաջին փորձությունը, որ ամենակարևորն էր, անիկար պատասխան տվավ, եւ հիշում եք, որ Սատանան, երբ առաջին փորձությունը երբ մոտեցավ, Հիսուս չկերավ, չխմեց, եւ Սատանան նրան մոտեցավ եւ ասաց, գրված է, որ հրամա, եթե Աստծո որդի ես, հրամայի այս քարերին, որ հաց դառնան, եւ Տիրոջ պատասխանը երով, հանիկա ասում է պատասխան տվավ Մուսան, գրված է, թե ոչ միայն հացով կապի մարդ, հապա այն ամեն խոսքով, որ Աստծո բերն է ընկել, այո, առաջին փորձությունը, եւ այսօր մեզ հետ է խոսում, որ իմանաք, սիրելիներ, այս դժվարությունների մեջ, որ դուք ապրում եք, մենք տեսնում ենք, որ ինչ դժվարություններ կա այս ձեր գյուղում, սիրելիներ, բայց միշտ հիշեք, որ Աստծո այս խոսքը, այս փորձությունը ոչ միայն մարդ հացով կապրի, այլ Աստծո բերանից ելած խոսքով։ Եվ շատ հետաքրքիր է, սիրելիներ, երբ որ դու չես հնազանդում խոսքին, ինչ օգուտ, որ դու չես հնազանդում, էլ ավելի քեզ վնաս ես տալիս, եւ Տեր ասար Մոսեսին, այս ժողովուրդը մինչև երբ ձիզ պիտի արամարեն, մինչև երբ հակառակ բոլոր հրաշներուս պիտի չհավատան ինձ, այո, դժվարություններ լինում են, փորձություններ լինում են, բայց սա մեր հավատք ուղղելու համար, ասում մինչև երբ պիտի հակառակ պետք, Աստծո խոսքը, սիրելիներ, այսօր մեզ հորդորում է, որ մենք ուրանանք ամեն ինչ, եւ մեր հավատք ուղղվի Աստծո վրա, Աստծո խոստումների վրա, սիրելիներ, եւ Աստված տարբեր կերպերով է խրատում, երկրորդ ձեւ ասեմ, խրատ, երբեմն խրատումը, երբեմն հանդիպանումը, երբեմն ծեծումը,
Պիտի օրտեմ Տերը, որ ձեզ խրատեց, նաև իմ երիտամուկներս գիշերա մեջ ինձ կսովորեցնես Սալմոս 16:7-րդ համարը։ Սալմոս երգում այդ խրատների մեջ օրտում ա Տերը սիրուներ, դրա համար հավատքը պետք, դրա համար մեր հավատքը պիտի ուզվի Տիրոջ վրա սիրելներ։ Եվ առաքյալը խոսում այսպես, որ թիակին Տիրոջ խրատը մի անարգել ու անկե հանդիպալներով մի թուրանար, վասնզի Տերը իր սիրածը կխրատե և կծեցը ամեն մետ որդի, որ կնդրնի, եթե խրատի համպերով լինես ասումա, աստված է, եր համպերեք աստված ձեզի հետ, որպես թե որդիներում հետ միտի վարվի, կազի որ որդինան, որուն հայրը չի պատժել, տեսեք ինչ ասում, աստո խոսքը, Պողոս առաքյալը, որ ծնող իր որդին չի խրատում սիրելներ, և ասում այի աստուս խրատելով մի թուրամնած սիրելներ, մեր կյանքում շատ դժվարություններ են լինում, շատ փորձություններ են լինում, բայց ասում այի աստու խոսքը աստված իր սիրածը կխրատած, և ավելի է վախինալու, երբ որ խրատ կարծես մրուրի վրա նստելը, մրուրի վրա նստած գինի է սիրելներ, և հանգստության մեջ մարդը, երբ որ նրան փորձություն չի լինում, իսկպես Մովաբի ժողովուրդը օրտնված, կարծես օրտնված էր Աստծու կողմից, և Աստված հանդիպանեց նրանց, և Մովաբին ասեց, Մարգարեին ասեց, գնա Մովաբի ժողովուրդի նստե, մանկություն է իր վեր հանդստության մեջ ես, գինի նման մրուրի վրա կնստիս, ավանից աման չես տեղափոխել, ակսոր չես գնացել, դրա համար հպարտացել ես, և ես քոտիկը պիտի պատրեմ, այո շատ անգամ աստված խրատում եմ ես, մեզ ծեծում է երբեմն սիրելներ, որպիսի իր ժողովուրդ ես սիրելներ, խոնարի իրա առաջ, իր որդում կերպանակիս գիմենք, մի ուրիշ տեղ ագրած, բասնզի անոն քիչ օրեր մեզիք խրատեն սա գրածը, Եփեսացի 12:10 համարը, բասնզի ծնողների համարը, մարդկանց համար ասում, բասնզի անոն քիչ օրեր մեզիք խրատեն իրենց հաճո երեցածին պես, բայց Աստված մեր օգտի համար է, որպիսի իր սրբությանը հաղորդակիցը։ Այո խրատը դրամարը, յաշմա երբեմն հանդիպանումը, երբեմն էր ծեծումը։ Խրատի համար ամենալար միջոցը Աստծո խոսքն է, ինչպես Պողոս առաքյալը Տիմոթեոսին, 2 Տիմոթեոս 3 գլխի 16-17 համար այսպես ասում, բոլոր գիրքը Աստծո շունչն է, և օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու և արդարության մեջ խրատելու համար, որպիսի Աստծո արդը կատարյալը նա ամեն բարի գործերու պատրաստված։ Այո, սիրելներ, այդ խրատը երբեմն դժվարը, և շատ սուրբեր խրատվել են Երեմիայի 35 գլխի 18 համարը, ես բացեմ կարդամ, տեսեք ինչ ասում, Երեմիա 35 գլխի 18-19 համարը, Հիրավի Եփրեմին այսպես ողբալը լսեցի, ձեզ խրատեցիր ու խրատվեցա, լուծի չսորված զվարակի պես, զիս դարձուր, որպիսի դարնան, վասնզի իմ թեր աստվածը դուն ես, իրարդյուն է դարնան է ետքը զղջացի, ու կտվել ես ետքի իմ ազդրս զարկի, ամչըցա ու նախատվեցա,
Վասոսի հանգությանս անարգանքը գրեցի։ Տեսեք, լուտի չսովորած զվարակի պես, տեսեք ասում է ինչ ասում Մարգարեն, զիս խրատեցիր ու խրատվեցա, լուտի չսովորած զվարակի պես, զիս դարձուցիր, որպեսի դարնան, Վասոսի իմ Տեր ասվածը դու ես, այո Տերը խրատումը մեզ, որպեսի մենք սովորենք Աստծո լուծին, որտեղ մեր լուծը ուրիշ լուծա սիրել մեզ, մենք շատ անգամ աշխարհի լուծն ենք վերցնում մեր վրա, մեր հոգսերը, մեր տանապանքների լուծը, բայց Աստված ասեց, ինձի եկեք բոլոր հոգնած ու բեռնավորվածները, իմ լուծս քաղցրը, և Տերը շատ անգամ խրատումը, որովհետև մենք Աստծո լուծը չենք ուզում կրել, իսկ Աստծո լուծը քաղցրը սիրելն է, և դրա համար փորձությունները, երբ որ գալիս են, խրատ, ծեծ, հանդիմանություն, երրորդ ձևը փորձություն, նեղություն և չարչարան, և երբեմն պատիժ, ուստի տիրոջ խոսքը պիտի լանանց, սա գրածա Եսայի Մարգարեության 28 գլխի մեջ, ուստի տիրոջ խոսքը պիտի լանանց, խրատ խրատի վրա, խրատ խրատի վրա, հրաման հրամանի վրա, հրաման հրամանի վրա, քիչմը հոս քիչմը հոն, որպեսի հետան կրնատի վրա ինան, կոտտին ու որոգայթի մեջ ինանով կրնվին, այո երբեմն գալիս այդպիսի պատիշ, որովհետև Իսրայելի ժողովուրդը իր ապավությունը ուզում էր գտնել Եգիպտոսում, նորից Եգիպտոս էր գնում, Եգիպտոս էր գնում, և դրա համար տիրոջ խոսքը եղավ, անկողինը նեղ է, և վերմակը կարճ է, այո նրանց բազուկը չեր կարող Իսրայելին փոխել, և ավելի դժվար ճանապարհով անցավ, և այդ ժողովուրդը կոտը Եգիպտոս նորից դարձավ, դա այն ժամանակն է, երբ որ գնալու են Ասորեստան գերության Իսրայելի ժողովուրդը, նրանց մի մասը ուզեցին Եգիպտոս գնալ, և Եգիպտոսի փարավոնի ապահովության տակ անցնել, բայց Տերը հանդիմանեց նրանց, շատ անգամ Տերը հանդիմանել իր ժողովրդին, և մի տեղ եմ ուզում եմ կարդալ, Տերը կսե բոլոր երկրի, երկու երրորդ մասը պիտի կտրվի, ապիտ ու պիտի մեռնի, միայն մեկ երրորդ մասը պիտի մնա անոր մեջ, այդ մեկ երրորդ մասը կրակ է պիտի անցնեմ, զանոնք պիտի զտեմ ինչպես ոսկին կփորձվի, անոնք իմ անունս պիտի կան, իմ անունս պիտի կանչեմ, ու ես անոնց պատասխան պիտի կան, ես պիտի ասեմ, անոնք իմ ժողովրդսեն, անոնք հալ Տերը մեր Աստվածը պիտի ասեմ, Զաքարիա 13-ի 8-ը 9-ը համարներին, այո երբեմն կրակի փորձությունը տանցնել, և կրակի փորձությունը շատ անգամ մոտիկ մարդկանց միջոցով արում, քո հարազատի միջոցով, ինչպես Դավիթն էր ասում, նրա միջոցով, որ ամեն օր տիրոջ տան մեջ էին գնում, կա Սամոս երկունա, Սամոս կա դեց սիրելներ, ես ժամանակի համար չեմ ուզում ուտեք կարտել, այո երբեմն կրակի փորձությունով ադնում արդը, կրակի փորձություն, որովհետև կրակն է մաքրում ինչպես ոսկի, և Աստծո ժողովուրդն է պիտի մաքրվի, դրա համար փորձություններ են գալիս, նեղություններ, չարչարանք, երբեմն է պատիժ, իմ սիրտս փորձեցի, իսկ տես Սամոս երկուն ինչ ասում, իմ սիրտս փորձեցի, Դավիթի նման մարդն էլ է փորձվել սիրելի, գիշեր ատեն քննեցի, զիս կրակով փորձեցի, ու բանը չգտար, որովհետև Դավիթը մաքրվել է սիրելի, կրակով փորձությունը բոլորին արվում է, կրակի փորձություն, որ մաքրվում է սիրելի, որպեսի մենք Աստծո կերպարանքից լինենք, ինչպես Դանիելի Մարգարեության մեջ է գրած 10-ից 10-ը, շատերը պիտի մաքրվին, ու պիտի ճեմկնան, ու պիտի փորձվին, բայց անբարիշները անբարիշտություն պիտի ունեն, ու բնավ անբարիշտը պիտի չհասկանա, հապա իմ աստունները պիտի հասկանա,
այսօր մենք դրա համար ենք խոսում, դրա համար ենք ուզում, որ մենք հորդորում ենք, որ հասկանանք Աստծո խոսքը, այո, անվարիչները պիտի չհասկանան, դժվարություններ, նրան վախով պիտի լեցվեն, բայց պիտի չհասկանան, իսկ այսօր Աստծո իմաստուն ժողովուրդը սիրելն է, պիտի հասկանան, որ Տերը մեր լավի համար անում, այո, պիտի փորձվիս, պիտի ճերմտնաս, պիտի մաքրվիս, որովհետև միայն մաքուրները պիտի տեսնեն, սրտով մաքուրները միայն Աստծուն պիտի տեսնեն, միայն նրանք պիտի երկիր գնան, ովքեր սուրբ սիրտ ունեն սիրելներ, դրա համար այսօր այդ չարչարակները, դժվարություններն են գալիս, դրա համար մի ուրիշներ գրված է, սիրելիներ ասում են, օտար բան միս է պետք, այն նեղության բորբոքումը, որ ձեզ փորձելու համար կլա, որպես թե օտար բանը ձեզի հանդիպած է, հապա ուրախ երեք, փորձության ժամանակ կարող ես ուրախ լինել, դժվարության տարապանքի մեջ, սիրելիներ, դժվարը, դժվարը, բայց Պողոս Առաքյալ ասում է, մեր բանից սովորած է, Եվ տիրոշվով ամեն բան կարող են։ Եվ ասում է, իմ դժվարությունների մեջ է տիրոս զորություն հայտնում։ Դրա համար երբեք պիտի չուսատվեք։ Եվ տեսեք ինչ ասում է։ Անոր համար պետք է բոլոր բոլորովին եղբայրներին նմանել, սա Հիսուսի համար ասում, Հիսուսն այդ դժվարությունները կրեց, որպիսի ինքը ողորմած ըլը ու հավատարի իմ քարնարպե, Աստծո կողմանի, ժողովրդի մեղքերը քավելու համար, քանզի ինչ բանով, որ ինքը չարչարվեցավ, ով չարչարվեցավ, Հիսուս չարչարվեցավ, եթե Հիսուս չարչարվեցավ, մենք ինչ պիտանենք, եթե նրա փառքին ուզում ես հաղորդ ունես, նրա հառության ուզում ես հաղորդ ունես, նրա չարչարակներին պիտի հաղորդ ունես, սիրելիներ, ուզես, թե չուզես, այո այդ խաչի ճանապարհը բոլորի համար է սիրելիներ, մենք չենք կարող խուսափել, որտեղ այդ մաքրության ճանապարհը, դա սրբության ճանապարհը, որ մեր ադամական բնությունը պիտի խաչվի սիրելիներ, այդ ճանապարհը խաչի, փորձություններն ու տարապանքներն են, որոնցով պիտի հաղթող դուրս գա դուք բոլորը, դրա համար պետք է համբերություն սիրելիներ. Եվ ինչ ասում, ինքը չարչարվեցավ փորձություն կրելով, եւ կնա փորձվողներուն օգնական դնա, տեսեք ինչ ա, ինչ ա գրված այստեղ սիրելիներ, ինչ հրաշալի խոսքեր, Աստված ա մեր օգնական այո, նա գիտի այդ չարչարանքները, նա գիտի այդ տարապանքները, նա լավ անցավ այդ ճանապարհը, եւ մեզ համար փրկություն պատրաստեց։ Երկրորդ Տիմոթեոս առաջին գլխի 8-րդ համարը այսպես ասում, ուստի ամրոտ միս է բեր մեր տիրոջ վկայությունը, ոչ անզիս ասոր համար կապվածս, հապա մասնակից երիր ավետարանի չարչարանքների, ավետարանը լավ կյանք չի խոստանում, որ պիտի չարչարանք տանջանք չունենա ավատացյանը, որ նեղություն պիտի չունենա սրանք սիրելիներ, սխալ խոսք մեկնաբանությունները, որ հավատացյանը պիտի հարուստ լինի, հավատացյանը ինչ խնդրի պիտի ստանա, ամեն բան պիտի ունենա սիրելիներ, ոչ, տեսեք ավետարանի չարչարանքներին, եթե ինձ չսիրեցին ասում, ձեզ էլ պիտի չսիրեն, ձեզ էլ պիտի հալածեն, դուք հիմա դժվարության մեջ եք սիրելներ, կան դժվարություններ, բայց միայն տիրոշնով ամեն բան հաղթահարելու է, մասնակից երիր ավետարանի չարչարանքներին, Աստծո զորության համեմատ, չարչարանքների հետ Աստված նաև զորությունը տալիս, որ մարդուն հնարավորությունը տալի, որ դժվարությունների մեջ կարողությունը դեմ դնել սիրելիներ, սա նորից Աստված ա տալիս, դրա համար շուտ, երբ որ փորձությունները, դժվարությունները
Գալիս այո, ինչպես Դավիթը կարդացի շփոթությանս, շփոթվում է հավատացյալը։ Բայց Աստված իր սիրածը կխրատե, կհանդիմանե։ Արագած 29-ի առաջյալը այսպես է գրվում։ Շատ անգամ մենք Աստծու խրատը, Աստծու հորդորները չենք լսում։ Երբ որ շատ ենք խրատվում, դա ժամանակ խրատ են չի լինելու։ Եվ Արագած 29-ի առաջյալը այսպես է գրված։ Շատ անգամ հանդիմանված մարդը, երբ իր պարանոցը խստացնել, հանկարծ պիտի կոտրվի ու բժշկություն պիտի չգտնի։ Այո, Աստված հանդիմանում է, խրատում է մեզ սիրելին, բայց մենք այդ խրատին պիտի լսենք։ Ես ինչքան հորդորներ կարդացի, որ Աստծո խրատը մի մեջ է, նրանից հանդիմանվելով մի շփոթվի սիրելին։ Իսկ եթե մեր պարանոցը խստացնի, խրատ խրատի վրա, Աստծո խոսքը, երբ որ խրատում է սիրելին, երբ որ չեն լսում, ասում է, պիտի կտրվի, բժշկություն պիտի չգտնե։ Ես այի նույն Իսրայելի ժողովրդի հետ էլ եմ լինում այդ։ Եվ ահա ես այի 57 գրքի առաջի երկրորդ համար այսպես է դրված։ Արդարը կկորսվի և ուշադրությունը նող չկա։ Ու բարի մարդը աշխարհին կվերցվի առանց մեկում իմանալուն, արդարը չարիքի երեսեն կվերցվի, անիկա խաղության մեջ կմտնե, ուղղությամբ քարողները իրենց անկողիներու վրա հանգստություն կգտնեն։ Այո, շատ անգամ աշխարհի վրա էլ մենք ինչքան ենք տեսել այդպիսի վկայություններ, տեսել ենք, որ արդար մարդիկ ժամանակից շուտ աշխարհից վերցնում են։ Սա Աստծո բարկությունն է, տեսենք, որպիսի ուշադրություն անենք, որ տեսնենք, խրատվենք սիրելին, տեսենք, իր արդարը կկորսվի, ուշադրությունը լող չկա։ Երբեմն արդարին վերցնում է, որ ուշադրություն անենք, որ մաքրվենք, սրբվենք սիրելին։ Դրա համար երբեմն էլ պատժում Աստծոս։ Երրորդ թագավորած 13-ի 21-22 համարում մի պատմություն էլ ասել ու վերջացնեմ։ Երբ որ Իսրայելը հեռացել էր Աստծուց կրապաշտության մեջ, մենք գիտենք, որ Հուդայից մարգարե եկավ և թագավորի առաջ մարգարեություն արեց սեղանի համար։ Երբ այդ մարգարեությունը լավ հիշում ենք, ես չեմ ուզում կե շատ բանանել, բայց Աստված նրան հրաման էր տվել, որ նույն ճամփային, տեսեք, կարդամ, որպեսզի ավելի հասկանալու մի տեր այսպես կսե, երբ որ ասես նույն ճամփային հետ դառնաս, ոչ մեկի հաց չուտես, և ահա մի ձեր մարգարեկը, որ խաբելով եկավ նրան և ասաց ինձի մի ուրիշ հրեշտակ ասելը, որ դասին տունը հաց ուտես։ Եվ ահա նա գնում է և ձեր մարգարե հետ Հուդայի եկած մարգարեն հաց ուտում է, Աստծո խոսքը անարգում է, և կսեք ինչ ասում, Տեր այսպես կսե, երբ որ հաց կերավ, մյուս մարգարեն, այդ խափող մարգարեն այսպես ասում, Տեր այսպես կսե, որովհետև դու Տիրոջ խոսքին առնազանդություն ունիր, ու քո Տեր Աստծով քեզի տված պատվերը չպայսի, և դարձանու հաց կերա, ու ջուր խմեցիր այնտեղ, որու համար քեզի սված է, որ հաց չուտես, ջուր չխմես, քո մերերը, քո հայրերու գերեզմանը չպիտի մտնի։ Եվ մենք հիշում ենք, որ նա երբ որ թամբը նստեց գնաց, այրուցը հարցակվեց նրա վրա և սպանեց մարգարեին։ Այո, երբեմն Աստված պատժումը սիրելին, շատ ուրիշ դեպքեր կան Աստվածաշնչի մեջ, բայց մարդու համար օգտի համարանում։ Եվ 300 տարի հետո այդ մարգարեական խոսքերը, որ ինքը մարգարեացել էր կատարվել, և Հովսյա թագավորը, երբ որ բոլոր գերեզմանները վարում էր թուրքերի, անհավատների, գերեզմաններն էր վարում, այս մարգարեի ոսկորներին չտպավ,
Եվ մյուս մարդեր մարգարեին, որ նրա կողքաս եւ որ նա հրաման տվա, որ ես մեռնեմ, ինձ այս մարգարեի եղբորս կողք կտավի։ Եվ նրանք եղան վկայություն ժողովրդի համար ծերել։ Վկայություն եղավ, այո, պատժումը շատ անգամ ասել, բայց նրանք փետրեցին, որտեղ նրանց ոսկորներին ձեռք չտվեցին սիրելին։ Դրա համար, երբ որ դժվարություն լինի, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, իմացեք, որ սրանք օտար բան չի, ուրախության արժանի բան սեպեցինք, ասում է Ավագյանը, մեզ խրատելու համար, մեզ ուղղելու համար, դրա համար սիրելիք, իմաստուն եղեք, եւ իմացեք, որ Աստված երբեք իր ցանկությամբ մարդուն դժվարություն տարապանք չի տալիս, դա տալիս է, որպեսզի մենք մաքրվենք սիրելիք, մեր օգտի համար խրատում, եթե ասում է դուք չար եք, որ ձեր որդիներին բարի խրատ տալ գիտեք, միթե Աստված չի խրատում որդիները, որդիան լինի Տերը սիրելիք, դրա համար այսօր այս հոդորական խոսքով խոսեցի, որպեսզի այս դժվարությունների մեջ իմանանք, որ Տերը մեր հետ է սիրելիք, սա նպատակի համար է, փորձություն տարապանք նպատակով է սիրելիք, մեզ չարչարելու համար չի, դրա համար համբերով երեք, Աստված բոլորի համբերություն կա, եւ ամեն դժվարությունների մեջ հիշեք, որ Տերը ձեր Աստված օգնի։ Հաղորդ կանք։